լույս, աշխարհիս ամենահամով հոտով իմ հետևորդներին։ Ոնց եք, երեխեք ջան, ոնց չէ, ինչ կա, ինչ չկա, ով ինչ նորություն ունի, լի մի հատ ասեք, մի հատ գրեք, տեսնեմ ինչ կա, ինչ չկա։ Վաղուց սենց եթերս չէի սկսել, արդեն մի քանի վլոգ կլինի, տեսնում եք։ Այտենց, երեխեք ջան, ուզում եմ իմանամ ոնց եք, ոնց չեք, միշտ գրում եք, որ լավ եք, մենք էլ ենք լավ, երեխեք ջան։ Գիտեմ լիքը հարցեր եք տալի պապայիս վերաբերյալ, ոնց ա, ինչ ա։ Երեխեք ջան, պապայիս արդեն դուրս են գրել, բերել ենք տուն։ Հետագա բուժումները ինքը կանցնի տանը, ցավազրկող, մավազրկող, այտենց, որպեսզի հիշողությունը վերականգնվի։ Մի հիվանդանոցում մնացինք, կարելի ասել, մի 12 օր, հետո դուրս գրեցինք, եկանք տուն։ Հիմա արդեն ցավազրկող բան, այտենց տանը կստանա, մեր հետ կլինի, տանը ոնց են ասում, պատերն էլ ա բուժում, հիվանդանոցում ահավոր էր, երեխեք։ Վայ, ես որ հիվանդանոց չեմ սիրում, ես որ դեղ չեմ սիրում, բայց այդ դեղերի հոտերը, այդ հիվանդները, այդ բժիշկները, երբ որ ասում առողջ մարդը մտնում է հիվանդանոց հիվանդին պահելու, ինքը ավելի բեթար վատանում է, դուրս է գալի, ես այդ օրն էի, երեխեք ջան, ընգե նենց էի վատացել, մի խոսքով այդ ամեն ինչից ճնշում է, ես որ չեմ սիրում, դրա համար ճնշվում եմ։ Հիմա փառք Աստծո, ամեն ինչ լավ է, մենք տանն ենք, պապայիս բերել ենք տուն, երեխեք ջան, այս երեկ պառկեցի լավ, հանգստացա, ոչ մի բան չեմ արել, ասի ինչ ուզում ա լինի, այսօր հանգստանալու օր։ Ելել եմ մենակ երեկոյան հաց եմ սարքել, որ Սերաժա գործից գար, ու վсё, ու պառկել եմ իմ համար, քնել եմ, հելել եմ, պառկել եմ, մի խոսքով, լավ հանգստացել եմ, ուժերս վերականգնել եմ, որ հիմա արդեն սկսեմ Զատիկի նախապատրաստվելուն։ Ես հələ խոտը չեմ ցանել, երեխեք ջան, ես հələ մեր տանը ոչ մի զարդարանք չեմ արել Զատիկի վերաբերյալ։ Հիմա նոր վերցրել եմ, արկղները բերել եմ, դրել եմ զալի մեջտեղում, հիմա ձեզ ցույց կտամ, որպեսզի արդեն սկսեմ այդ Զատիկի արարողակարգը զարդարել, էս կողմ, էն կողմ, որովհետև կարելի ասել, էլ օր չմնաց։ Մի քանի օր գոնե տանը Զատիկի շունչ տանք, տրամադրություն տանք մեզ էլ հետը, որ Զատիկի օրը ամեն ինչ լավ լինի, տունը պատրաստ լինի արդեն Զատիկին դիմավորելու։ Ուй, մի քանի նոր բաներ եմ առել այս տարի։ Հիմնականը դե գիտեք անցած տարվանն ա, այս տարին մի քանի նոր բաներ եմ գնել։ Հիմա այդ ա, տեսնեմ որը որտեղ եմ դնում, ինչ եմ անում։ Անցած տարվա վլոգս երևի դուք տեսած կլինեք, որ զարդարում եմ, մի խոսքով։ Այս տարի էլ նույն վիճակն ա։ Ու ուզում եմ նախապես ասել լիքը, լիքը շնորհակալություն, երեխեք ջան, անչափ շնորհակալ եմ։ Այնքան լավ բաներ էիք գրել պապայիս համար, շուտ առողջանա, առողջություն ձեզ։ Մի խոսքով, երեխեք ջան, բոլորիցդ անչափ շնորհակալ եմ ձեր լավ ու բարի խոսքերի, ջերմ խոսքերի համար, որ մաղթել եք մեզ, որ ցանկանում եք մեզ, որ գրանցվում եք, որ դիտում եք, որ գրում եք, որ մինչև վերջ նայել ենք, Քրիստինե ջան, շատ լավն էր վլոգը, հա, մեկ էլ գրել էիք, նայեք, որ խոսում եմ, արդեն հիշում եմ, գրել էիք, Քրիստինե ջան, ոնց որ Հայաստանում լինեիք այդ կինոյի օրը, հա, երեխեք ջան, այդ Full House կինոյի օրը ոնց որ Հայաստանում լինեինք, վերջի անգամ այդքան շատ հայ էր, էդի դե հələ կարելի ասել մեր տեսածի 1/10 մասն էր, մեկ էլ վերջի անգամ այդքան շատ հայություն մենք տեսել ենք Մադրիդում, որ դուրս էինք եկել 44 օրյայի ցույցերի ժամանակ, որ անծայրածիր հայեր էին, որ վերջը չէինք տեսնում, մեկ էլ վերջի անգամ այդքան հայ, որ ուզում եմ ասեմ, այդքան շատ հայ տեսել էինք 44 օրյայի այդ մեր ցույցերի, երթերի ժամանակ Մադրիդում, ու այդ կինոյի օրը այնքան լավ էր, ուրախանում էինք, տեսնում էինք հայերին, որ այդքան հայ միտեղ հավաքված, ժպիտները դեմքներին, ժողովուրդը ուրախ, երեխեքը ուրախ, մի խոսքով։ Հա, հետո էլ հետևորդներից տեսա, մոտիկացան, ծանոթացանք, շփվեցինք, այնքան լավ եմ զգում ինձ, որ մարդիկ ճանաչում են, մոտիկանում են, վայ Քրիստինե ջան, ես էլ իրանցն եմ արդեն ուզում ճանաչեմ, շփվեմ ձեզ հետ երեխեք ջան, այնպես որ օրը ստացված էր, թե ֆիլմի պահով, թե իմ համով հոտով հետևորդներին ծանոթանալու, իրանց հետ շփվելու, ֆիլմը դիտելու, մի խոսքով, չգիտեմ, այդ օրը լավ էմոցիաներ ունեցանք բոլորս, լավ օր ունեցանք, լավ օր անցկացրեցինք, նամանավանդ երեկոյան, որ այդ մի քանի րոպեն շրջեցինք Մադրիդով, ոնց որ լիցքաթափվում ես երեխեք, ցվրվում ես ամեն ինչից, մոռանում ես ամեն ինչ, վայելում ես այդ պահը, իմ մոտ այդ վիճակն էր, վայելում էի այդ պահը ու մերոնց հետ մի խոսքով։ Ու հիմա երեխեք ջան, ժամանակն ա եկել, նորից եմ ասում, որպեսզի զարդարեմ իմ փոքրիկ հավեսին բնակարանը, որ պատրաստվենք արդեն Զատիկին։ Դրա համար հիմա արկղերս ցույց կտամ։ Երկու արկղ ա, երկուսն էլ բերել եմ արդեն զալի կենտրոնում դրել եմ։ Ցույց կտամ ու հետո ցույց կտամ արդեն զարդարելը տենց ցույց չեմ տա, որովհետև էդի շատ հոգնածուցիչ ա։ Ցույց կտամ արդեն ընդհանուր, երբ որ կվերջացնեմ գործս, զարդարածս, ընդհանուր այսինքն մի հատ ցույց կտամ սիրուն ու դրանով կեզրափակենք մեր այսօրվա վլոգը երևի թե, կամ էլ չգիտեմ, տեսնենք ոնց կստացվի։ Էտա, ուղիղ եթերի համար էլ երեխեք ջան, հիշում եք, որ ասեցի հենց աշխատող ունենանք, անպայման կանենք, աշխատողը ունեցանք ու դե այս դեպքը եղավ հիվանդանոցի հետ կապված, դրա համար էլի ուղիղ եթերը հետաձգվեց, բայց ոչինչ, էլ չեմ խոստանում, երեխեք, էլ եթե մեն բան ասած արդեն ամոթել ա, ասում եմ ու մի բան լինում ա, դրա համար Աստված առաջ, վсё, էլ չեմ ասի, երբ որ եղավ, երկու օր շուտ ձեզ մի կարճ բանով, ուղերձով YouTube-ի մեջ կթողնեմ, որ երեխեք ջան, վաղ էսին ժամին ուղիղ եթեր, եթե ցանկություն ունեք, հարցեր ունեք, կարող եք միանալ։ Վсё, երեխեք ջան, հիմա ես ձեզ ցույց տամ ինչ եմ վերցրել նոր, ինչ պիտի զարդարեմ, ինչ պիտի անեմ, այս նապաստակս ա, հավեսով, օպա, ինքը անցած տարվանից իմ հետ ա, այ այսպես, ինքը դրվում ա դիվանի մեջտեղը, կողքերն էլ մյուս նապաստակներս, մի խոսքով լավ, երեխեք ջան, ձեր զայլաները չտանեմ, ձեր գլուխները չցավացնեմ, հիմա ցույց տամ իմ իրերը ինչ եմ բերել, ոյ, ոնց ենք անելու, նայեք երեխեք ջան, այս երկու արկղների մեջ, այ այսպես, դեկորասիայի բաներն ա, թազա բաներ ունեմ, այս ճուտիկս ա, ոյ, այս ճուտս ա, մեծ, մի րոպե բաժակը ջուր եմ բերել, մնացել աստեղ, էս ա, այս նապաստակս ա թազա, ու այստեղ էլ էս մի նապաստակս ա, գնացքով, ուր ես, այ հես ա, լավ, ընթացքում արդեն ցույց կտամ երեխեք ջան, էս էլ ծառս ա, որի վրա որ արդեն պիտի զարդարեմ ու դնեմ սեղանից մեջտեղը, դե ինչ, երեխեք ջան, գնացինք, ինձ լավ աշխատանքային ժամ, ձեզ էլ բարի դիտում երեխեք ջան, ոնց ասած, որովհետև ես հիմա պիտի տանջվեմ, վերջում արդեն ձեզ ցույց կտամ իմ տանջվածի արդյունքը, հենց որ գնացինք։ Այ, այ, այ։ Լցնում ենք բաժակները, այ, այ, այ։ Էս ինչ ես եղել, դու։ Տոշնի այդ երգից դե, բառերս դե պետք եղավ, այ, այ, այ։ Օպա։ խի էս ունենք, որ դու կարանք իմանանք։ Այսպես։ Ու այ այսպես։ Всё? Այո։ Տաղիկս պոկվեց։ Այսպես։ Երեխեք ջան, սա այստեղ, որպեսզի կախենք մեր դռնից։ Հոպպա։ Չո, ականջդ խի ա ծռվել, սիրուն ջան։ Այ, այ այսպես։ Այստեղ բարձի երեսներն ա։ Հիշում եք, չէ՞։ Այ։ Հոպպա։ Всё, երեխեք ջան։ Հիմա արդեն անցնենք մեր աշխատանքներին։ Նայեք, նայեք։ Всё։ Յա, յա։ Всё։ Հիմա ձեզ անջատեմ ու միացնեմ, երբ որ կվերջացնեմ, երեխեք ջան։ Всё։ Երեխեք ջան, ինչ ունեմ, հանեցի, դրեցի սենց, որպեսզի հիմա տեսնեմ, որը որտեղ եմ դասավորելու։ Իհարկե չզարմանաք, չվախենաք, որովհետև պիտի լցնեի սեղանին, որպեսզի տեսնեի ինչ ունեմ, որը որտեղ պիտի դասավորեմ։ Այսպես, երեխեք ջան։ Ծառս կարելի ասել համարյա արդեն պատրաստ է։ Մնում է մի երկու բան ավելացնեմ վրան։ Այ այսպես։ Ստեղ։ Էս մոմերս ա։ Ստեղ սենց լույսեր եմ դրել։ Այնտեղ, ինչպես միշտ, ես համ Նոր տարվա համար երեք հատ տենց խաղալիք ունեմ, համ Զատիկին, միշտ ասում եմ, էս իմ երեք երեխաներն են։ Մեջտեղինը տղես ա, կողքերը աղջիկներս են։ Նոր տարուն էլ տեսել եք, կախում եմ այտենց, ասում եմ, էսի սենց։ Էս սպասքս ա, Զատիկին համար նախատեսված նապաստակներով ու բաներով, այն անտեղ աղամանս ա։ Էս ափսեներս պիտի տեղավորեմ, երեխեք ջան, լվացրել եմ, բերել եմ, ոչինչ, որ ստեղ երևում ա, այնտեղ նապաստակներս են։ Էս մեկը օգտագործում եմ չարազեղենի համար, երկու հատ ունեմ, մեկն էլ դրան համապատասխանում ա, նույնն ա, մեկն էլ օգտագործում եմ զեյթունի տեսականիները լցնելու համար։ Այսպես, ստեղ մնացել ա այս գունավոր ձվիկները, երեխեք ջան։ Սենց էլի։ Բարձերս ոնց տեսնում եք, արդեն դրեցի, ամենահեշտը սրանք էր։ Նոր տարվա բարձերը հանում ենք, դնում ենք Զատիկինը։ Ես առանձին այսպիսի բարձեր ունեմ առած, տեսել եք դուք, որ այդ վրի բաները փոխում եմ ու ինքը դառնում է բոլոր առիթների համար բարձ։ Նոր տարվա, Սան Վալենտին, Զատիկ, մի խոսքով, էդ էլ էդպես։ Ու հիմա տեսնեմ, այսքանը ուր եմ հələ ես տեղավորում, երեխեք ջան։ Դե ինչ, ոնց ասում են, Քրիստինե ջան, անցար գործի։ Հիմա տեսնենք ինչ ենք անում, երեխեք ջան, վերջնական տեսքը արդեն ձեզ ցույց կտամ։ Լավ։ Երեխեք ջան, ես վերջացրեցի, այստեղ ճուտիկս ա, այն ներքևի ծաղկամանները տեսնում եք, երկու հատ, այդտեղ կակաչներս պիտի դնեմ, այստեղ այսպես, այս ես եմ, էս ինչ ա նոր սրբեցի հայլիս։ Էս էլ ես եմ։ Էս էլ իմ պուպուշն ա, Գնում ես։ Ահա։ Դե բանալի վերցրա։ Ստեղ, երեխեք ջան։ Էս հայլիս, սենց ինչ որ ձև տվեցի, չգիտեմ իհարկե դա տեղ կմնա թե չէ, բայց Վիկուշս ասում է սիրուն ա, մամ։ Հաջող։ Հաջող արևս։ Գալիս ենք զալ։ Այսպես։ Այ այսպես։ Ստեղ ծառս է արդեն զարդարված, դրեցի սեղանիս, բմբուլներս իջացրեցի ներքև։ Էս իմ վարդի թերթիկներն ա չորացրել եմ, որ ինչ որ բանի համար պետք կգա, երեխեք ջան։ Այնտեղ նապաստակ, ճուտիկ, այնտեղ էլի մոմակալ, այստեղ էսպես, այ այսպես։ Ստեղ էլ ներքևն էլ գալիս է այս գնացքս, ինքը լույսեր ունի։ Լույսերը երեկոյան։ Այսպես երեխեք ջան։ Ստեղ իմ վազելու սարքն ա, որ վրեն քայլում եմ, վազում եմ։ Մի խոսքով, այսպես։ Այս տարի էլ այսպես զարդարեցի, երեխեք ջան։ Всё։ Հա, մի հատ իմ հրաշքին էլ ցույց տամ։ Էս էլ իմ հրաշքն ա, որ վերջացնում ա էմերջենսիա սանիտարիաս։ Իհարկե, էսի այդ նկարը չի։ Էսի սենց հանում ենք, իրանց ընդհանուր երեխեքն են, ուղղակի չեմ ուզում էլի ցույց տամ ընդհանուր երեխեքին, որովհետև չգիտենք ոնց, ես ձեզ հիմնականը ցույց տամ մեր հրաշքին։ Всё, երեխեք ջան, ես էլ սենց վերջացրեցի զարդարելը, արդեն զատիկի շունչը լցվեց մեր տանը։ Արդեն գիտենք, որ զատիկ ա գալու շուտով։ Դրա համար ասիչքան շուտ, ավելի շուտ պիտի անեի, բայց դե լավ է ուշ, քան երբեք, երեխեք ջան։ Всё։ Հիմա արդեն հանգիստ եմ ու հիմա այսօր երեկոյան էլ խոտը կցանեմ, չիայի սերմերով ու բանով։ Մեր մոտ շատ շոգ ա, նենց որ 5 օրվա մեջ ինչքան էլ ինքը ծլի բարձրանա, այսենց կլինի, օքեյ կլինի, որտեվ եթե շուտ եմ ցանում, ինքը երկարում ա, լոլոզանում ա, սիրուն չի լինում, սենց կախվում ա։ Դրա համար կցանենք այսօր երեկոյան, ինչքան բարձրացավ, այդքան էլ կօգտագործենք զատիկին։ Դե երեխեք ջան, հիմա անջատեմ, հետո նորից կմիանամ։ Wow! Yes! Լույս աշխարհիս ամենահամով հոտով իմ հետևորդներին, ոնց եք, ոնց չեք։ Այսօր արդեն տենում եք, երեխեք, որ զարդարել էի, արդեն զարդարած հայլու մոտից եմ ձեզ ասում բարի լույս։ Всё, մենք արդեն գնում ենք աշխատանքի։ Իհարկե մինչև աշխատանքի գնալը մի հատ մտնենք պապայից տեսնենք, նոր գնանք։ Ալասը մի հատ ձիգ անենք։ Հա, մի հատ ձիգ անենք այնքան որ ժամանակ չկա։ Բարի լույս կյանք։ Ողջույն բոլորիս։ Մենք թռնենք ծիտիկի պես աշխատանքի։ Երեկ կգցեմ կտենաք։ Երեկ կոնդիցիոները Սամոյի հետ էինք փոխում էինք։ Ասեց։ Գիտեիք, որ վթարված է, հա։ պիտի փոխեինք անպայման։ Սանիկս ապագա եկել էր քավորին օգնում էր։ Մի ձեռը Մարոյին, մի ձեռը կավերն ա, անպայման ուզում ա ընտրի Սամոյին, չի իմանում ոնց անի, ինչ անի։ Էմիլ, ես եկել ես, ինչ ես անում ստե, բալա։ Հեն եկել ես Սամոյին օգնես։ Հա։ Հələ նայեք, նայեք, օգնում ա, որ կաբելը բրթեն, հեթա։ Չէ՞։ Մի հատ ֆռա բուտիկ արա։ Գործ անում, զբաղված է։ Ես էլ մեր Էմիլին։ Եկել ա Սամոյին ու պապային ա օգնեմ։ Վախ ա, պապա, վախ ա։ Էմ, Էմիլ, Էմիլի, հաջող, հələ ֆռը հաջող արա այտանք։ Մի խոսքով, երեխեք ջան, էս էլ սենց, ու մենք գնացինք աշխատանքի։ Դե աշխատանքի տեղը չենք նկարահանում։ Մենք անցանք մեր բնականին բնական կյանքին, արդեն աշխատանք, տուն, էս կողմ, էն կողմ։ Տեսնենք ինչ կլինի։ Էս էլ հաջորդ զարդարված հայլիս։ Երեկ ուզում էի այդ վերևն էլ ինչ-որ մի բան կախեի, ստեղ երեխեք։ Էն էլ ասի լավ, այսքանը ստեղ հերիք ա, մոմերը կվառեմ, սիրուն, սիրուն, ու վсё։ Տղես, էդի դիր տեղը ու մենք գնացինք։ Դե կհանդիպենք մամայինցս տան, երեխեք ջան։ Վсё։ Հա, բայց դուռս չեք տեսել, վայ, մոռացել եմ, կյանք մա դուռս բացի, դուռն էլ ցույց տամ, էլի։ Ալե, Ալե, հոպ, երեխեք ջան, էս էլ իմ նապաստակս, բանալիներս վերցնեմ, չէ, լավ, թող մնա ձեզի։ Այ, այսպես։ Այս եկել են մեր կռիշը մաքրել են երեխեք ջան, կիսատ ա մնացել, էս թողել են մեր պադեդը այսպես քանդած վիճակում։ Ու հիմա էս էլ մեր նապաստակը, որը ստեղ թզուկ ձմեռ պապին էր, հիմա տեղափոխվեց թզուկը ներքև, այստեղ եկավ նապաստակս իրա ձվիկներով։ Վсё, երեխեք ջան, գնացինք, գնանք, որ հասցնեմ գոնե մի 2 րոպե պապայիս տենամ ու գնանք գործի, որտեղ Գրիգունը կարող է մինչև գամ պապաս քնած լինի, էլ չտենամ, դրա համար հիմա գնանք տեսնենք իրան ու գնանք։ Էս մեր ծաղիկներից էլ չվախենաք, որովհետև ստեղ սաղ քանդել են, աստիճանն էլ մնացել է, պիտի գան փոխեն։ Հա, այդ եմ ասում, պիտի գան փոխեն։ Գնացինք կյանք, հանդիպենք այնտեղ, երեխեք ջան։ Ya, Ade, ya. Hola. ¿Qué pasa? Հա։ Ven aquí, ven aquí, ven aquí. Սուզ դե։ Ade, ya. Ya. Բալուս բա ջան։ Ven aquí. Հազար տարի։ Ya está, Ades. Sí, sí. Muy bien, Ades. Ya está. Ya. Ինչ կա, չկա։ Հա? Ինչ կա, չկա։ Նորմալ է ամեն ինչ, կամաց, կամաց, կամաց։ Հերա։ Ades, պապին բան ես ասում, արա, էй, արի։ Խելոք մնա, խելոք մնա, խելոք մնա, խելոք մնա։ Սուս, չեմ սիրել։ Սուս մնա, չեմ սիրել։ Ինչ ալե, պա։ Ya está. Sí. Sí, cuando vengo yo y mi marido, mira. Tiene cariñoso. Պարկելած մենք սիրել, թե չէ կհաչա։ Ahora no, pero antes sí, ¿eh? Vive aquí 30 años. Դե լավ, լավ, հերիք ա։ Ades, hello, Ades. Խելոք, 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 խելոք։ Ասի մինչև գամ, իրիկունը կարող քնած լինի։ Ասի գամ տենամ, հետա գործի։ Նորմալ ա, չէ՞ սա։ Նորմալ ա, չէ՞ սա։ Ayer lo llamó una tía o amiga o lo que sea. Sí. Y se puso muy contento. Sí, es su hermana. Es su hermana pequeña. Se puso muy contento. Sí, y hablo con ella muy contenta. Sí. Se puso él muy contenta, hablaba con ella. Eso. Մի հաջող, հա։ Termina de preparar todo, todo el piso y Թողել սուսա դեսի։ Ոնց որ Համլետն ասում էր գալիս եմ, բայց էլ չենք կարող սպասել։ Հա, դե լավ, ուրեմն բանա, դուսն ա։ Hola. Հա, հա, դե հելա, դիա ջան։ Ya, Ades, adentro. Ya está. Դե հելա, դիա ջան, իրիկուն ասում, չեք կարող քնած։ Հա, էդ ա, Դուռը փակի լավ, Հա, դուռը փակեցի։ որ չհելնի։ Չէ, չի հելնի։ Մեր եղանակը գնահատեք, քրիշ ջան։ Всё, պապայիս տեսա, հելա, նենց որ մեր մոտ արև ա, բայց ահավոր քամի ա։ Ավեսով։ Սենց հելանք ավեսով կարճատև, բայց ցուրտ ա։ Ցուրտ չի, ավտոյի մեջ լավ է, տաք է։ Ավտոյի մեջ տաք ա, նորմալ որ ավտոյի մեջ տաք է, որովհետև եղանակ բանը, կոնդիցիոները միացնում ենք, Իջնելու մեջ մտնում ենք խանութ, всё։ Իհարկե խանութը, եթե դու մառազիլկա արած չլինես։ Չէ, կարծեմ անջտած ա, թե միացած ա, չէ։ Այս լավ ա։ Всё, երեխեք ջան։ Բա հողը կողքը նստած էր։ Կամերան ձեռս մտնում, ինչ ես անում։ Պապա, հա, ասում է, ինչ ես անում։ Այն քոքված ադես է, ադես է։ Ինքն էլ ա նայում կամերային, ասում է, նկարի։ Նայում ա կամերային, տենում ա Սերոժը իրան նկարում ա, սենց սուս նստում ա երեխեք։ Հենց Սերոժը կամերան անջատում ա, հետո Սերոժի մոտիկ թաթով սենց անում, յան թե նկարի, էլի կամերայով, լե դրան նայ։ Էդ էլ ա աստղ տարի արդեն տելևիզորի։ Նավթոն ջղայնացավ, ավգոն արեց ինչ։ Էդո անի, ա, քեզի բան, մենք ինչքան տված ա, մի բան էլ ավել էդում ենք։ Չի հասկանում, որ բենզինը թանկ ա, հոսանքով ենք հոսանքով ենք էդում։ Մենք մեղք ունենք, որ կողը Բայց այդքան էլ բան չէ, էլի խոսքի 95 արագություն ենք էդում։ Ճանապարհը տված ա 80։ 80 չի, խո Ֆրանսիա չի, Իսպանիա 90 ա։ Նենց որ քուր ջան, գնա։ Քուր էր? Հա։ Չնկատեցի։ Ես քանի օր ա գործից խանութ չեմ եղել։ Երկու շաբաթ, 2 ժամ 45 վայրկյան։ Երկու շաբաթ ա, ընդել չեմ գնացել։ Էմիլիս կարոտել այն օրը զանգել էր, ասում ա, «Կրիս, չես գալի»։ Ենթամ գժից տենամ։ Կրիս։ Չեմ կարծում հիմա քիչնես իրիկունը գնա էլի կամ ցերեկ։ Հա։ Կարևորը եկել էր ապագա քաղորին օգնում էր, կաբել էր քաշում։ Բա, նենց որ իր մասնակցությունն էլ կա։ Կոնդիցիոներ դնելու մեջ։ Կոնդիցիոները հայերեն ոնց կլինի։ Զովացուցիչ։ Օտորակ։ Սուս մնա, Սերոժ։ Օթորակի, չէ, օթորափոխիչ։ Օթորափոխիչ։ Օթորակի։ Մոտավորապես, մի երկու տառ ես կողմ, մի երկու տառ ես կողմ։ Այս անգամ մազերս ֆենած ա, երեխեք ջան, բառերը թարս չեմ ասում։ Չգիտենք էդի հայերեն ոնց ա։ Գիտենք, բայց մոռացել ենք։ Ո՞վ ասաց չգիտենք, մոռացել ենք։ Գործ ով ասեց դիպլոմ չունենք, ունենք, կորցրել ենք։ Բայց ինչ ա իսկականից։ Տենց մի բառ էր ոնց որ։ Օթորակիչ։ В общем, լավ։ Դրանից իմացաք։ Դրանից։ Դե լավ բան, հատման։ Այ եղևնիները էլ հայաթը պոկում արդեն ծառները։ Կանաչել ա, շատ գեղեցիկ ա։ Հեսա հենց արևը հելավ, չորացրեց, всё։ Չորացրեց, всё, սարքում ա։ Գեղեցկությունը անապատ պրծնում ա։ Այո։ Այդքան էլ անձրևներ եկավ, բայց կապ չունի։ Վայրկյանական հենց մի հատ ցելի օր արևը հելավ, վերջ։ Չորացումը կատարված է։ Դառնում ենք անապատի արև։ Ֆսիո։ Բա, երեխեք ջան։ Այսօր, այսպես փոխենք։ Թող մի քիչ բենզինի վրա է, թե որ հերիքի մեզին։ Թե չէ, դեն շուտ հոսանքը խմում ա, արագ էլ քշում ենք։ Այո։ Այ մորքուր ջան, դե հիմա արի հետևներիցս։ Երեկ իմ համար սենց հավեսով, սենց հանգիստ 120 ա տված, 125 դրել եմ, հեթում եմ։ Մեկ էլ հետևիցս մի հատ Մերսեդես ա գալա։ Սենց դանդաղ, դանդաղ հետևիցս եկավ, մեկ էլ վրոդե բե ջղայնացավ, թե ես ինչ ես անում, ոտը դրեց գազին։ Հա, դու էլ պարտադիր է հետևից ովը ոտը Հա, դրեց։ մեկ էլ տենամ ասել է արդեն 170։ Եկամ իրան հավասարամ, ասեմ, նայ, իմ ավտոն էլ ա կարող այդքան քշի, բայց ես էս առաջ եմ քաշում, իմ համար 125-ով հետամ էլի կլինգեր։ Ճիշտ ես։ Հա, բա չեմ սիրում, քշում ես, այդտեղ գալիս է շախի են գցեմ, նրանց վրոդե բա, նայ, ախպեր բան։ Ինչ նայեմ այդ ավտոն, ես հիմա ճանապարհը դու ճիշտ ասած վռազում էլ էի, նես չէ, որ չէ ինչ որ ասել։ Արդեն բան ասաց, արդեն հմ էլ գցեց վռազելու վրա։ Որտեւ Սամոն ասել էր 13-ին 15 պակաս ընդ ես, 3-ին 5 էր պակաս, ես էլ ճանապարհի կեսին էի։ Հետո զանգեցի, ասացի, մհն ապեր, ասեց արխային ունի։ Ես էլ եմ ուշացել։ Ես էլ եմ ուշացել։ Այ ոնց որ միշտ։ Նենց որ Սերուժա, դու հանգիստ արի։ Ես էլ ասի ախպեր, դե որ տենց է հանգիստ եմ գալ, թե չէ թևերս բացել էի թռնում էի։ Թռնում էիր արդեն, հա։ Էլ այդ բան, ասել այսպես։ Էլի մեքենայի մեջ։ Բայց դե։ Այո։ Բայց դե, բայց դե։ Հուսանք անձրև մանձրև չի գա, որտեւ արևը գցում է։ Այդպես երեխեք ջան։ Կհանդիպենք օրվա ընթացքում։ Հա։ Տեսնենք որտեղ կլինենք։ Որտեղ կհայտնվենք, ինչ կանենք, այնտեղ էլ կհանդիպենք նորից։ Ահա, եկամ բռնեցիմ քեզի, փախի։ Նա, գետը ասում է, եկել եմ գործի, գնացել է մարդը կայվավատալում, ասում է գործի է եկել։ Ասա քանի ժամ ասա, բալե, ճիշտ ասա։ Արդեն 5 ժամ աստեղ է։ Աղջիկա, պաշտպան ինձ։ Երբ եմ եկել։ Էմիլի, հələ ասա պատրինոյին ես երբ եմ եկել ստեղ։ Առավոտվանից գալում աստե, իրիկուները գալում եմ, եկալում եմ, գնում ենք։ Դու տես իմ սանիկ ինչ յոգա է անում։ Եա, քո կատաղած։ Չէ, դպրոցը սովորացրել է։ Հələ, հələ, հələ։ Եկել է որ ես պատչեմ։ Քեզ նկարել եմ, արի։ Քեզ նկարել եմ, ամա պատչեմ, Արի, ասում եմ։ պատչեմ։ Դե մա պատչի, մա պատչի, որ յոգա անես։ Գցի։ Ասում արա։ Վերջին է բանը ասենց անը, ես էլ, ես էլ, ես քշեմ։ Մը ծուռ, դու էլ ես ուզում քշես։ Բա, վերջին են կռուկանում, ասում եմ, ինձ է թող բանանում։ Հերթը իմն է, ես քշեմ։ Դե կել Բա, երեխեք ջան, տենում եք ինչ ա, տենում եք, չէ, Եվրոպա երեխեքը։ Արի տան յոգա արա, յոգա արա։ Պապան եկա։ Հլա ասա, հլա ասա, էսիկ ինչ ա, սրանք ասում են պասկու է։ Էմիլի, լավ, թոյթա Սերաժի հետ հետո։ Ես իրեք հատ դրել եմ, ասում եմ իմ երեխեքս են։ Ասի ինքը ասենց անը, էսի պապան, մաման, Հլա արա, հլա արա, քավորը տենա։ Հլա արա տենա, հլա արա տենա։ Ասա այդ տղա Սամո, էդ չես եկել թաքուն թռե։ Երբ։ Առավոտը գեղն այլ է։ Ստե։ Նայ, նայ, նայ։ Գործերով ա եկել։ Հլա արա։ Բարև, ձեր բարև։ Հələ պարկի յոգա արա, քավորը տենա։ Հա, նայ, նայ։ Աղջի, պարկի յոգա արա։ Այդպես, դե պարկի, ըհը։ Պարկի։ Դպրոցը սովորցնում են, ոտեր բարձնում ա վերև, ծալում ա, ես իմ ինչեր անում։ Կոլեն է սրբեմ։ Հա։ Դո լավ, էս ա տանեմ։ Կոֆես խմեմ։ Հա։ Հələ։ Սա կարմիր քեզ էի տվել։ Հա։ Փոխի ամոնդ մեծանում ա, թե Հաստատ? Փոխի, հա, ինքն էլ չի փոխել, պստիկ ա մնացել։ Հա։ Ես թարմացա։ Էս սրանք սա թազ է, էս գլուխ սոխուկներն ես դրել, որ մեծացել ա։ Սա սոխուկ ա, էս էլ էր սոխուկ։ Օսի գոնե որ իր գույն ծաղկեր, բայց առել եմ։ Էսի կապուտն եմ առել, որ ծաղկի, հեսա կծաղկի։ Հենա, ծաղկել ա արդեն։ Չէ, էսի ուրիշ ա, էսի։ Էսանից։ Ուй, ողջ, էսի ցուրտ ա։ Այս է թազա, այս ոնց որ արհեստական էլի։ Շատ սիրուն ա, դի ա։ Ռոզմեր ծաղկա։ Հա, ես էլ պիտի բալկոնս։ Հələ, բանանաները դիշ լավ ա մեծացող չի։ Ոնց նա։ Այնպես փորթում էլի, բան ասած, մեր նորմալ կանաչիները տես չէր անի։ Ու, աղջի, բայց եղևնից չորացավ։ Էս մեկը լավ ա։ Հա, Չի համապատասխանում, ապրես։ Այդ այս էլ սենց թողնա։ Ու, ողջիկ հելա։ Գիտեմ, մտրանից այն մի տարի, հա, այն մի տարի ռիմ սոխուկներն առանք մեր բալկոնը սաղ, սենց տնգինք այն բալկոնից կախվածների։ Սենց, էս որ կար, հատ է, Հա։ էդ մի հատի մեջ էր խառը։ Հա։ Ատես ու բերում սս։ Ատես դրիր ատե։ Հա, ու ծաղկը։ Բա չէ։ Մեկ ծաղկած չէ, նույնն է մեկը։ Այս ծաղիկներն էլ եմ սիրում։ Հա, այսինքն աս սիրուն։ Կոլոները։ Հա, ինքան էլ եմ։ Մի խոսքով, երեխեք ջան, էս էլ սենց։ Տեսնենք ինչ են անում, ինչ են անում էս Մեր երկուսը։ մեջից կուտ ենք որսում։ Հա, չես տեսել կոչը։ Ինչ է։ Կոպապել է։ Ստավակի։ Մի վախից։ Երեխեք կոշ չի տեսել։ Աչի, գելա, բլոշ չի։ Ասել է թե ճանճա, բլոճա, Հա, ինչ ոսկա, այ, մի Ասի բեր Չէ, դի բան է։ Կես։ Կես։ Սեմիա, սեմիա։ Կուտն էր, բալ ես, ես Սեմիա դի սանդիա։ Porque սեմիա։ Դու չես պահել։ Ես պահել եմ։ Դե պահ, հենց ա տանը, մոռացել էին դրա մասին։ Հենց ա մնացել, ես առաջանում, մնացել է։ Դե գնացինք լավ։ Արի պաչը։ Հա, ընտիր է։ Դե հա ջղեդյանի շենք է թմնդի ավտոն, արի, եդի փագի արի։ Աղջի փագի։ Գնացինք լավ, հաջող ձեզ։ Հելանք երեխեք։ Չգիտեմ, այն որ քո որոշելիքն է, Աստված ջան, ոնց կորոշես, ոնց իրա համար դու ճիշտը կգտնես։ Մեր իմ խնդրանքը որպես աղջիկ երեխա իրա մյուս աղջկան նման, ոնց որ ես երկրորդ աղջիկ խնդրում եմ քեզնից։ Ոնց իմ ծնողի համար կխնդրեմ, որը բարին ես գտնում, Հելեն կերած խմածից նայ, աղջի։ Հա։ Էշ պետք է չի արա։ Նենա եկավ, տեսավ։ Հələ բան, այդ անձրև եկա ինչ ա եղել, ապակին բան չի, լավ չի երևում։ Նայ, նայ։ Դպրոցի ֆուտբոլի դաշտն ա։ Ֆուտբոլի դաշտն ա դպրոցի։ Խնդրեմ։ Օպա, թռավ։ Եկավ։ Տափակի մեկը։ Այդքան էլ տափակ չի։ Բացի այ տղա Վայ դռները, բլոկանք է ավտոս, բացի։ Մենք ա։ Այդ գնդակը քոնն ա։ Քո գնդակով ես խաղում։ Չէ։ Դե փագի դուռը, սառա։ Բարև ախպեր։ Հեռախոսդ մոտդ ա։ Հա։ Դե գնացի։ Այսօր ախպերս որոշեց, որ աղջիկն եկել ա նորմալ ռեստորան։ Համ էլ այսօր ծաղկազարդ չի։ Այսօր ծաղկազարդ ա։ Ա, ճիշտ ա, այսօր վայ, համար Համ էլ ես էլ եկել հետ գալու, որ մի ամ մի ամիսը կեսից հետ եմ գալի։ Հա, ոչ ամիսը կես չի։ Չէ, ամսի 7-ին եմ գալի ավտոմոբիլի։ Հա, 7-ին գալիս է։ 17-ին։ Հա։ Արդեն բռնում եմ, որտեղ 17 օր իրար հետևից Գործի մենի է։ Չի կարա գա հոպար, դրա համար էլ ասինք այսօր տանենք աղջկա Մեր աշխատողը բան եմ, բան անում, ոնց են ասում, իրա Ձմեռին ես, փոխարինում ես։ Հա, որտեղ բան ախպերս են տվել։ Ես էլ Դե լավ, ախպերս, հետո կխոսանք։ Hola. Eso. Եկանք Արմենի, ասում Արմենի, նորը ընկերոջ պապայի մամային տեսան։ Հա։ Դե давай, լավ։ Հա, հետո կխոսանք, ախպերս, դե լավ։ Давай։ Yo le he dicho, yo eso sí se lo he dicho, practica paseo, pero el ejercicio, pero no de luego meterse, pues no. No hay manera, no hay manera de que Es suficiente que Domingo de Ramos. Hoy es Domingo de Ramos. Calamares. Dale, écheme un plato. ¿Sale? Pero chale. A mí me gusta mucho el Chipirones, a mí también. Pequeñas, me encanta. A mí también. No, no. Yo voy a echarle en este lado. Mira qué bonito. ¿Te gusta el limón? Es que me encantan las florecitas. Esta no es la de... Հələ բարեախոշակ։ ¿Esto es Cuenca? No, no, creo. Para la fumadora. Se había reventado. Gracias. No, se te ha caído el... Վիկուշն էլ մեզի միացավ։ Eso. Digo, qué pena. Digo, que viene mi hija. Digo, ¿por qué estás haciendo aquí? Y ya mire con él. Vale, en el hospital. Me lo dijo Miguel, los he visto, pero no me da tiempo a saludarlos. El otro día, madre mía. Էս մեր իսպանացի ընկերներն էլ ստեղ հանդիպեցինք, էլի։ Իրանց շուտ բանից խոսք էինք տվել, որ իրանց հետ պիտի հաց ուտենք, ու մի հատ դրած տվանք ու նստեցինք հաց ուտելու։ Llevamos un padre a Ciudad Real. Mi hermana en Navidades sin querer se le cayó, le resbaló, se le cayó y lo reventó. Pero vamos, o Se rompió y le dijo, y el piso no volía. No, no, se rompió y le dijo, vamos a ver, claro. Hemos comprado un Jimmy Choo. Es que huele súper bien, el rosa este. Se le compré a mi amiga Martina, porque le compré una pequeñita y dije, voy a comprar. Yo soy levanta del Hoy tío, ¿de qué iba con el pantalón? Y se ha comprado un pantalón estaba Cuando me estrecho, se lo toma. y le digo, iba andando para adelante y digo, ¿ese pantalón un montón? Կոֆե։ Ես ընդ բառում կոֆե չուզեցի, որովհետև Քրիստինեի սարքած կոֆեն ուրիշ է։ Ոյ ապրես դու կյանք։ Դե չէ, ինչ էր, բառում վրազ են ապարատի մեջ լցում են խշփշեյով տալ եմ են ձեռը, տասում են դե խմի։ Բայց հիմա որ դու չես ծխում, մենք մոմ ոնց վառենք։ Լիքը զաժիգալ կա դարակից մեջ կան, ջան, հա, բա։ Կոլեկցիա հավաքեմ։ Դաժե ավտոյիս մեջ Հայաստանից բերած ունեմ։ Մոլոդեց։ Բա։ Ախպեր այդ որ Հայաստանից եկավ։ Այդ ամենատակը։ Վարսը։ Գրքույկ մրքույկ։ Այդ ինձ։ Всё, երեխեք ջան։ Մուրկա այնտեղ ոչինչ։ Հա, հենց բա հեսօր մտանք։ Ուղղակի Սերաժը որ շատ վռազ էր։ Այո, ես իմ կոֆեն եմ ուզում։ Կոֆե։ Դրա համար Ինչ ռոմանտիկ լույսեր ես վառում, ընկեր ջան։ Մոմի հոտը ուրիշ է, որ գալիս է։ Կարճ ասած, մենք ուզում էինք գնայինք թեթև ընտանեկան, Հաց ուտեինք։ Հաց ուտեինք ընտանիքով։ Ընտանիքով, էն էլ երկրորդ ընտանիքն էլ միացավ մեզի։ Հա, շատ լավ մարդիկ են։ Իրանք շատ, մենք, իրանք են նորից դասընկերոջ ծնողներն են։ Մանկապարտեզից մինչև այս տարիքը մենք մոտ ենք։ Մոտավորապես։ Այս տարիքը մոտիկ ենք, բայց մինչև մի քանի տարի նորոն իրար հետ դասարանից է, որովհետև ամեն տարի ծրում են երեխեքին։ Հա։ Դրա համար։ Ուզում եմ ասեմ, այդ մանկապարտեզից մենք մոտիկացել ենք, իրանց հետ շփվել ենք, ու մինչև այսօր երեխեքը առանձնացել են, տարբեր դասարաններ, տարբեր դպրոցներ, բայց էլի մեր շփումը կա, էլի պահում ենք, էլի իրանց հետ մոտիկ ենք։ Էս արդեն 3 ամիս էր խոստացել էինք, որ իրանց հետ պիտի տեղ գնանք։ Հա։ Անընդհատ իրանք ասում են, մենք մի հատ ձեզի ռեստորան ենք տանելու, էս ինչ գյուղում է, էս ինչ տեղն է, անընդհատ ասում են, անընդհատ ասում ենք, հա, այս շաբաթ, մի Հա, շաբաթ, բայց այս շաբաթ, ամեն մի անգամ մի շաբաթ։ բան ա լինում, նես չի որ խաբում Դե են։ բոլոր դեպքում չէ, խաբելը չի, ժամանակի հարցն է, Ապրես, մեկ պահի ժամանակն հարցն է, է։ ապրես, մեկ աշխատող չենք ունենում, մեկ զբաղված ենք, մեկ հյուր ենք ունենում, էս կողմ, էն կողմ, չէր ստացվում, Վերջը մի մի խոսքով, ամիտ հանդիպեցի, տեսանք Տեսանք մի մարդ ու ամիտ։ կնիկ ռոմանտիկ նստած, դե կինը չի խմում ալկոհոլ, որովհետև բուժման պրոցեսների մեջ է։ Այդպես ասեցինք, սրանից լավ օր չկա, մի Հարեք ամիտ նստենք լավ իրար հետ, հաց հանդիպում ուտենք։ չկա, всё, ահագին զրուցեցինք, ահագին Գլուխս ուռավ, ահագին, թե քիչ էին այսօր աշխատանքի տեղը, խոսածը հետս գլուխս ուրցր է, այդտեղ էլ էլի մոմենտ ես կորել էի, չէի ջուգում, էլ չէի Մենք խոսել։ զգացինք, որ դու չկայիր, դրա համար ես ոտդ բզում էի, էն էլ աչքիս վիրահատած ոտդ էր, չէիր զգում։ Էն բանի մեջ որ ասում ա, ոսկե ցլիկի մեջ որ ասում ա, այդ ոտս պիտի չխսրխմեր, այն մեկը պիտի սխմեր, հիմա այդ օրն է ինգել։ Մի խոսքով, Դե հա։ երեխեք ջան, հասանք տուն, հիմա մեր պիջակները կախենք իրանց տեղերը։ Ես կոֆես վայել եմ։ Սերաժը վայել իր սուրճը, ես էլ երեխեք հետ մի քիչ զրույց անեմ, որտեղ վաղը Սոնաս գնում է։ Սոնան գնում է, բայց Վիկան էլ է գնում, բայց Վիկան թռավ ձիդիկի պես։ Վիկան վաղը առավոտ է գնում։ Սոնան ա, չէ։ Չգիտեմ, կամ ես կտանեմ, կամ Սոնան։ Կտենց երեխեք։ Կամ էլ իրա հնգերը։ Ով բերել ա, թող էլ տա։ Մի խոսքով երեխեք ջան, այսքանով ավարտենք մեր վլոգը։ Այո, կարճ է, թե երկար է։ Էդ էլ հետո վերջում կերևա։ Ասենք Համենայն դեպս շնորհակալություն բոլորիդ։ Բոլորիցդ շնորհակալ ենք շատ-շատ։ Վլոգի սկզբում ես ձեզ շնորհակալություն ասեցի, որ շատ-շատ գրել էիք, հարցրել էիք պապայիս համար։ Ես ձեզ ասել եմ արդեն։ Մեկ անգամ եւս ուզում եմ ասեմ շնորհակալություն շատ-շատ երեխեք ջան, ամեն ինչի համար, բոլոր հարցերում կողքս կանգնելու համար, ձեր օգնությունն ու աջակցությունը հայտնելու համար, մի խոսքով ամեն ինչի համար շնորհակալ եմ շատ-շատ։ Աստված տա բոլորիս ծնողները, բոլորը առողջություն, լավ լինեն, Առողջ լինեն, լավ լինեն, առողջ լինեն, լավ լինեն, ինչ է լինում մեր գլխից անպակաս լինեն։ Այո։ Ու մեկդ մեկին վայելեք ինչքան կարաք։ Всё։ Հեռավորությունն ու բանը թող խոչընդոտ չլինի։ Նենց որ ամենակարևորը առողջ լինեն, բայց եթե առողջ էլ չեն լինում, թող շուտ առողջանան։ Всё, երեխեք ջան։ Նենց որ շնորհակալություն մեզ դիտելու համար, շնորհակալություն մեր կողքին լինելու համար, մեզ հավանելու եւ այլն եւ այլն։ Այո, արդեն Instagram-ով ինձ նամակներ են գրում Քրիստինե ջան, վլոգներն ուշանում է, պապան ոնց է, վլոգ գցեք, որովհետեւ որ չեք գցում, կարոտում ենք ձեզ։ Ներող կլինեք, բայց կաշխատենք։ Բայց հիմա արդեն երևի թե երեխեք ջան, արդեն Այս պահի դրությամբ ամեն ինչ կոնտրոլի տակ է, սենց ասեմ։ Ամեն ինչ օքեյ է, հա։ Տեսնենք ոնց կստացվի ու կաշխատենք, որ հետաքրքիր։ Դե միշտ մեքենայի մեջ ենք, գործի ենք ուշանում, գործից հետ են գալի։ Հիմա աշխատենք գոնե մի քիչ ստե, մի քիչ ընդե, մի քիչ խոհանոց եւ այլն եւ այլն։ Այո։ Ատենց։ Գնումներ ունենք անելու, պիտի գնանք խանութներում, մի քիչ ֆռֆռանք, տեսնենք էլի ոնց ինչ կստացվի։ Նենց որ կհանդիպենք հաջորդ վլոգում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Լավ մնացեք։ Աստծո օրհնությունն էլ մեր բոլորիս ընտանիքներից անպակաս լինի, որտեվ այսօր կիրակի է, այսօր Ծաղկազարդն էր։ Հայաստանում ստեղ էլ ասում են էլի տենց տոնն է, էլի ծաղ նույն տոնն է, պրոստը ճյուղերը այստեղ օգտագործում զեյթունի ճյուղերն է, ոնց որ կինոների մեջ են Հիսուսին դիմավորում են Երուսաղեմ մտնելուց։ Այդ տոնն էր, որ Հիսուսը եկավ Երուսաղեմ։ Սիրուն հագած, Անպայման գնացել էին միսիաներին, մասնակցել են եկեղեցում, այդ պատարագներին մասնակցել էին անպայման սաղ։ Դե ինչ անենք, մեր աշխատանքն էլ նենց է, որ ազնիվ խոսք աշխատանքի պատճառով մենք չենք կարող այցելենք այդ տեղը, այդ եկեղեցի, բայց ինչ անենք, հոգով սրտով մենք բոլորի հետ ենք, եկեղեցու հետ ենք։ Կապ չունի գնաս, չգնաս, կարևորը հոգով Այո։ դու հավատաս ու վստահես, որ ծնի գնա։ Ու այդ են սիրով էլ հրաժեշտ ենք տալի բոլորիդ։ Խաղաղությամբ, բարի լինեն ձեզ երեխեք ջան, սիրում եմ բոլորիդ, պաչիկներ բոլորիդ։ Adiós։ Չմոռանաք հետևել։